Ճիշտ նշեցիք, որ արդեն իսկ Հայաստանի օրենսդրությունը շատ կողմերով մոտարկվել է Ստամբուլյան կոնվենցիային, եւ սա էլ ցույց է տալիս, որ իրականում են բոլոր ապատայեկատվական արշավները, որ եղան կոնվենցիայի շուրջ, որևէ կերպ չեն համապատասխանում իրականությանը։ Պարոն Բերենդ, հաջորդը ձեզ եմ ուզում հարցուղել։ Կազմակերպությունը մեր արդեն Հայաստանում աշխատում է մոտ 4 տարի։ Մենք միասին բազմաթիվ անգամ զրուցել ենք սրա շուրջ, բայց կուզեմ, որպեսզի նաև այսպես հանրային խոսենք, ձեր համար ինչու է կարևոր միջազգային կազմակերպությունների և Freedom House-ի աշխատանք այնպիսի պետություններում, ինչպիսն է Հայաստանը, հաշվի առնելով, որ այն անցումային շրջանում գտնվող ժողովրդավարություն է, նաև ըստ Freedom House-ի զեկույցների, և ինչ հնարավորություններ ու վտանգներ եք տեսնում Հայաստանի նման ժողովրդավարությունների համար այսօր։ Like Armenia today. Գիտեք, ամեն անգամ, երբ Freedom House-ի նման կազմակերպությունները նոր երկիր են գնում, պետք է մտածեն, թե իրենք ինչ նոր բան պետք են ուզում բերեն, ինչպես են ուզում աջակցել։ Կային տարի ժամանակներ, երբ տեխնիկական աջակցություններ անհրաժեշտ գործունեության որոշ ոլորտներում, բայց այդ տեխնիկական գիտելիքը կարծում արդեն տեղում է, արդեն կա։ Ես իհարկե չեմ ուզում հիմա խոսել ընտանեկան բռնության և հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների հետ կապված խնդիրների մասին, որտեղ դուք ինձ այնց լավ դա գիտեք, բայց ինչ ենք մենք բերել։ Հա, մենք մի փոքր հեղինակություն ենք բերել, որովհետև մենք հայտնի զեկույցներով ենք հանդես գալիս համաշխարհային մակարդակում, մեզ հավատում են համաշխարհային մակարդակով, և մենք շատ բաց ենք մեր սկզբունքների հանրահռչակման տեսանկյունից, այսինքն շատ հիմնարար ազնվություն կա մեր զեկույցներում, և դա մեզ թույլ է տալիս աշխատել մարդու իրավունքների պաշտպանների հետ, իրավապաշտպանների հետ, կառավարության հետ, ոչ որպես մասնագետներ, այլ հավասարը հավասարին մակարդակով, այսինքն այդ հիերարխիկ մոտեցումը չկա, որ ինչ-որ դրսից մեկը եկել է և ինչ-որ բան պետք է սովորացնի տեղացիներին, դա հենց ինքնին վնասում է ժողովրդավարության գաղափարը և մարդու իրավունքների համընդհանրության գաղափարին։ Եվ ես ուզում եմ նորից կրկնել, որ ժողովրդավարական արժեքները և ժողովրդավարության արժեքները, դրանք եվրոպական արժեքներ, որպես այդպես ինչ են, միգուցե հիմա տարածված են Եվրոպայում, դրանք մարդկանց արժեքներ են, մարդու արժեքներ են, որոնք մենք բոլորս ենք կիսում։ Ինչ վերաբերում է, թե մենք ուրիշ ինչ նոր բան ենք բերել, միգուցե մենք կարողանում ենք, երբեմն կարողանում ենք միավորել մարդկանց, այսինքն այն երկրները, որոնք տարբեր խնդիրների են բախվում, օրինակ երբ փորձ է լինում ավտորիտարիզմը ետ բերել երկիր, այսինքն մենք միգուցե այդ դեպքերում մենք ինչ-որ առումով որպես աջակցող ուշանդես գալիս, կան շատ մարդիկ, որոնք այդ նման երկրներում շատ մարդիկ իրար հետ նույն սենյակում հրաժարվում են նստել և քննարկումներ ունենալ, և այդ դեպքում միգուցե մեր նման կազմակերպությունը կարող է այդ տարբեր կողմերում գտնվող անձանց միավորել մի սեղանի շուրջ և քննարկումներ ունենալու, կարծում հենց այս ֆորումն էլ է դրա մասին, և երրորդ դրական կողմը միգուցե մեր ներկայության այդ պաշտպանությունն է, պաշտպանություն ոչ թե պետությունից, այլ պաշտպանությունը հակասականությունից, կան շատ խնդիրներ, որոնց մասին շատ դժվար է խոսել, և այդ խնդիր երբեմն հատկապես փոքր հասարակություններում, ինչպիսին Հայաստանն է, որոշ խնդիրներ կարծրատիպային են և դժվար է դրանց մասին խոսել, և հետևաբար այդ նման կազմակերպությունը այդ դեպքում արդեն քաղաքական առաջնորդություն են վերցնում այդ թեմաները քննարկումը բացելու համար, մենք նաև այսօր զեկույցով ենք հանդես գալու, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղը լքած հայաստանցին հայերի ճակատագրի մասին, ես կարծում եմ, որ այս զեկույցի պատրաստումը ևս պահանջում էր, որ ինչ-որ մեկը դրսից ներգրաված լինի, իհարկե հարցազրույցները վարել են հայերը հայերի հետ, բայց մենք կարծես ինչ-որ առումով առաջնորդություն վերցնելով քաղաքական պաշտպանություն ենք ապահովել այս զեկույցի համար։ Շնորհակալություն, Մարկ։ Thank you, Mark. And continuing with our next speaker, Mr. Hovsepian issues
when discussing issues faced by persons with disabilities, and also based on what Mr. Prime Minister said, I want to ask you whether the beneficiaries who will be directly impacted by Եթե շատ կարճ, ոչ։ Իրականում շատ տխրում եմ նաև, որ մեր քաղաքական կամքը շատ հաճախ